Xiaomi Mezzazum, Vibet Sportum. Gatarek depozit, u profit boost nor funkcian kaktivana. Yevk metsatsni, dzer tsankatsats khagadruyki hnaravor makur shahuma. Vibet, khagatsek hachuyki hamash. Ընդհանուր գծերով ինչ կարևորություն տալ սպասող մարդը համարին։ Հաշվի առնելով նշածս վերևում նշածս հանգամանքները։ Մարդահամարը յուրաքանչյուր 10 տարին մեկ անց էր կացվում Հայաստանում, եւ հերթական մարդահամարը պետք է անցկացվեր 2020 թվականին։ Սակայն COVID-ով պայմանավորված այն հետաձգվեց, 21 թվականին էլ արդեն ունեցան հետ պատերազմյան իրավիճակը, եւ 22 թվականին երևի արդեն կար այդ անհրաժեշտությունը, պետք է անցկացվի այդ մարդահամարը։ Եվ շատ կարևոր է, որ այո, նաև կանդրադառնա և ձեր նշած իրադարձություններին և COVID-ի հետևանքները, որ ունեցավ մեր երկրի ժողովրդագրական ժողովրդագրության վրա, այդ ամենը կարծում եմ հստակորեն արդեն կերևա նաև մարդահամարի տվյալներով։ Կան հստակ անորոշություններ, որոնք միայն մարդահամարը կարող է պարզել։ Մարդահամարը յուրաքանչյուր 10 տարին մեկ անհրաժեշտ է, որտեղ այդ ընթացքում եղած բոլոր անճշտությունները և այլն հստակեցվում են միայն մարդահամարով։ Եվ այո, այսօր էլ դա շատ անհրաժեշտ է մեզ հստակ թիվը իմանալու համար Հայաստանի բնակչության։ Հատկապես մեր դեմոգրաֆիկ վիճակի մասին։ Այո, այո։ Հիմա ունենք տեղեկություններ Ուկրաինա, Ռուսաստան, այստեղից ինչ հոսքեր են դեպի Հայաստան տեղի ունենում, հատկապես այն հանգամանքը, որ Ուկրաինայում պատերազմական վիճակ է, իսկ Ռուսաստանում ապաջամիջոցների ազդեցությունն է այդ միգրացիայի վրա ազդում։ Այո։ Առայժմ ունենք միայն առաջին եռամսյակի ամփոփ տվյալները, եռամսյակը մենք մեկ ենք ունենում ամփոփ տվյալները, կարող եմ ասել միայն Հայաստանի տվյալները, որ այս պահին ամփոփված են։ Ես միշտ ներկայացրել եմ նաև Ռուսաստանի տվյալները, որ Ռուսաստանը ամփոփում էր երկրների կտրվածքով, ցավոք մինչև հիմա իրենք չեն ամփոփել այդ տվյալները երկրների կտրվածքով, միայն ընդհանուր թիվ են ասել, թե բոլոր երկրներից որքան միգրանտ ունեն այս պահին Ռուսաստան, բայց թե որ երկրից իր երկիրը ինչ մասնաբաժին ունի այդ ընդհանուր թվի մեջ, Ռուսաստանը դեռևս չի շտապում հրապարակել այդ թվերը։ Ուստի ես կարող եմ ներկայացնել միայն այն տվյալները, որը հրապարակված են Հայաստանի վիճակագրական ծառայության կողմից։ Առաջին եռամսյակը, այսինքն հունվար-մարտ ամիսները, որը ներառում է նաև արդեն գործողությունները, այո։ Հունվար ամիսը աչքի է ընկել ավելի շատ մեկնումներով ՌԴ քաղաքացիների, որոնք Հայաստանում էին գտնվում, քան եկողների։ Դա շատ բնական է, որտեվ երբ որ ամանորից առաջ հարազատներին հատկապես այցի էին գալիս ազգությամբ այ ՌԴ քաղաքացիները, բնական է, որ նրանք հունվար ամսին մեկնում էին արդեն Հայաստանի Հանրապետությունից։ Նրանք ընդգրկված են այս թվերի մեջ։ Մյուս կողմից կային ՌԴ քաղաքացիներ, ովքեր ուղղակի եկել էին իրենց արձակուրդները կամ ամանորյա տոները անցկացնելու, նրանք ևս ընդգրկված են այս թվի մեջ։ Այսինքն շատ բնական է, որ մենք հունվար ամսին ունենում ենք ՌԴ քաղաքացիների առումով բացասական սալդո, մեկնումներ։ Այս տոներին էլ հստակ ակտիվություն նշված։ Բայց քանի որ ես ամփոփում եմ առաջին եռամսյակը, դրա համար իսկ մարտ ամսին մենք ունեցել ենք առնվազն ՌԴ քաղաքացիների մասով ավելի քան 10,000 մարդու, այսինքն այդքան մարդ մնացել է, եթե թվերն ենք համատում մուտքի եւ ելքի, որտեղ եկել են 54,700 միայն մարտ ամսին ՌԴ քաղաքացի։ Անկեղծորեն չեմ կարող ասել դրանց որ մասն է եղել ՀՀ ազգությամբ հայ, որ մասը ոչ ազգությամբ հայ։ Դա չի երևում որևէ։ Քաղաքացիությամբ է սահմանահատումը գնում, դրա համար ես չեմ կարող այդ վիճակագրության տվյալների մեջ դա չի երևում։ Բայց ես կարող եմ ասել, թե մեր քաղաքացիներից որքան է եղել մեկնումները եւ համեմատություն անել 22-21 թվականին։ Այն պահին, երբ ռազմական գործողությունների առաջին փուլն էր, հասկանալի է, մարդիկ արագ փորձում են կողմնորոշվել ինչ անել, բայց հիմա իհարկե էլի դուրս են գալիս այդ երկրներից, բայց այն հոսքերը չեն, ինչ այդ առաջին փուլում։ Մենք ունենք տեղեկություն նրանք, ովքեր եկել են, ինչ կարգավիճակում են այստեղ, եթե մնացել են այստեղ։
Բնականաբար ոչ բոլորն են մնացել։ Ես նշեցի, որ օրինակ, եթե մարտ ամսին 54700 եկել են, առնվազն ելքը նրանց 44438-ը դուրս են եկել։ Այսինքն 10262-ը ցույց տալիս այդ մնացորդը մտնողների եւ դուրս եկողների։ Ասել, որ նրանք Նրանք դուք ինչպես եք կոչում, արդեն մշտական բնակություն են։ Ոչ, ոչ, նրանք իմիգրանտներ են։ Այնպիսի իմիգրանտներ, ինչպիսին են ՀՀ քաղաքացիները, երբ մեկնում են Ռուսաստանի Դաշնություն։ Այսինքն նրանք հարկադիր տեղահանված չեն, ինչպես օրինակ Ուկրաինայի դեպքում է, Ուկրաինայից եկածներին կարող ենք ասել, որ հարկադիր տեղահանվածներ են։ ՌԴ-ի դեպքում ոչ։ Նրանք իրենք են որոշել կամավոր իրենց երկրի տարածքում ռազմական գործողություններ չեն ընդունում։ Եվ եթե նույնիսկ որոշակի սանկցիաներ կան Ռուսաստանի նկատմամբ, այս պարագայում նրանք համարվում են տնտեսական միգրանտներ, եթե դա է պատճառը, ինչի համար իրենք լքել են ՌԴ տարածքը եւ եկել են Հայաստանի Հանրապետության տարածք։ Նրանք մեզ համար ուղղակի իմիգրանտներ են, ովքեր եկել են մեր երկիր, գուցե ժամանակավոր, գուցե մշտական, դա դեռևս պարզ չի։ Բայց նրանց մեջ կան իհարկե անձին, ովքեր Հայաստանում փորձում են տնտեսական գործունեություն ծավալել։ Գուցե դա նշանակում է, որ այո, նրանք երկարաժամկետ են պատրաստվում։ Նրանք ովքեր հայտնվել են սանկցիաների տակ։ Կամ սանկցիաները ուղիղ ազդում են նրանց տնտեսական գործունեության ոլորտի վրա եւ իրենք փորձում են դուրս գալ այդ դաշտից։ Դուրս գալ դաշտից Հայաստանում փորձել դուրս գալ։ Հայաստանով։ Ինչու Հայաստանում, Հայաստանով։ Ինչու։ Գիտեք, Հայաստանը բավականին մատչելի է ՌԴ քաղաքացիների համար կամ ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիների համար, որտեւ Հայաստանում ապրելու համար կամ աշխատելու համար, ավելի ճիշտ, թույլատվական բնույթի փաստաթղթի կարիք չունեն, ինչպես ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիները, ԵԱՏՄ անդամ երկրներում։ Եվ Ռուսաստանի դեպքում նաև կա մի այսպես կոչված արտոնություն, որը օրենքի մեջ այդ կետը ընդունվել է ազգությամբ հայերի համար, բայց հիմա դրանից կարողանում են օգտվել նաև ազգությամբ ոչ հայերը, ուղղակի ՌԴ քաղաքացիները, որ որևէ հասցեում հաշվառման կանգնելու դեպքում կարիք չունեն 180 օրը մեկ դուրս գալ, այսինքն այդ 180 օրյա ժամկետը իրենց չի վերաբերվում։ Իսկ ԱՊՀ երկրների քաղաքացիները, ԱՊՀ երկրներում կարող են 180 օր գտնվել առանց որևէ խոչընդոտի։ Հետո դուրս գալ եւ եւս 180 օր գտնվել։ Ռուսաստանի քաղաքացու համար Հարավային Կովկասի երկրները ինչու են տարբերվում իրարից։ Հայաստանը ասացի արդեն որպես ԵԱՏՄ անդամ երկիր, ինքը դա մենք։ Դա մենք, այո։ Հետո կա էլի գործոն, որ որոշի։ Այստեղ բավականին հեշտ է իրենց համար, օրինակ մեկ օրում անհատ ձեռնարկատեր դառնալ, գնալ պետրեգիստր, գրանցել որպես գրանցվել որպես անհատ ձեռնարկատեր եւ գործունեություն ծավալել։ Չգիտեմ, իրենց ավելի լավ են վերաբերվում Հայաստանում, օրինակի տարբերություն Վրաստանի։ Գործոնները բավականին կան, այո։ Իսկ Ադրբեջան կա։ Ադրբեջանի մասը չեմ ուսումնասիրել։ Դե ռուսական տվյալներից պետք է օգտվել։ Հատուկ ուշադրություն չեմ դարձրել Ադրբեջանի։ Ուկրաինայից հայտնի ինչքան քաղաքացի եկել Հայաստան։ Այո, այս պահի դրությամբ առաջին երրամսյակի տվյալները միայն, երբ որ ամփոփում ենք, ուրեմն առաջին երրամսյակում հունվար փետրվար մարտ ամիսներին միասին 5938 Ուկրաինայի քաղաքացի է եկել, բայց դարձյալ առաջին երկու ամիսներին, հունվար փետրվար ամիսներին մեկնողների թիվը գերակշռել է Հայաստան եկածների թվին։ Ես եթե միայն մարտ ամսի թվերը համեմատեմ, 2262 Ուկրաինայի քաղաքացի միայն մարտ ամսին եկել է Հայաստան, Հայաստանից մեկնել է 1498 եւ տարբերությունը կազմել է 764։ Այն դեպքում, երբ որ նույն ժամանակահատվածում 4 ովքեր նախընտրել են մնալ Հայաստանում։ Այո, այո։ Ովքեր են նրանք, չգիտենք մենք։ Ովքեր նրանք չգիտենք, բայց առնվազն նրանցից 120-ը ապաստանի հայց է ներկայացրել մեր միգրացիոն ծառայություն։ Չէ, հայաստանցի հայեր են։ Հա, չեն կարող ասել, բայց ապաստան հայցողների մեջ այն 120-ը, որ կա, նրանց 60%-ը ազգությամբ հայեր են։ Իսկ այս 764-ի մեջ քանի տոկոսն են հայեր, չեմ կարող ասել։ Նրանք Ուկրաինայի քաղաքացիներ են։ Բելարուսից ինչու են գալիս։ Բելարուսը նույնպես այդ սանկցիաների տակ է որոշակի առումով։ Այո, այո։ Եվ հետո ուղիղ սահմանի վրա են իրենք։ Իրենք էլ խնդիրներ ունեն, իրենք էլ իրենց երկրում անձին կան, որ չեն կարող ազատ խոսել, գործել եւ գերադասում են գալ Հայաստան։
Ca tip Belarusit ինչ կան մարդ Belarusit առաջին կիսամյակին եկել է 5051 եւ միայն մարտամսին 3678 այն դեպքում երբ որ 2021 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ օրինակ մարտին 380 Belarusի քաղաքացի եկել այսինքն մոտ 10 անգամ ավելին են եկել այս տարի Արգենտա թե մենք կարող ենք որոշակի այսպեսի եզրահանգում անել, ինչն է այստեղ լավ Հայաստանի համար, ինչն է վատ, թե չի կարելի այդպեսի բան անել։ Եվ կան լավ, եւ կան վատ տարբեր պրոցեսի հետ, ուզում եմ հասկանալ, պրոցեսը միջամտության ենթակա է, թե ոչ։ Գիտեք, շատ հետաքրքիր բան է ստացվել։ Առնվազն մինչև 22 թվականի փետրվարի 24 Հայաստանը համարվում էր էմիգրացիոն երկիր։ Որովհետև մեզ մոտ միշտ էմիգրացիոն հոսքերը բավականին մեծ էին եւ մենք շատ փոքր շատ փոքր իմիգրացիոն հոսքեր ունեինք եւ նույնիսկ դա մեր աչքին էականորեն նկատելի էր այդ իմիգրացիոն հոսքերը անգամ շատ փոքր երբ որ ունենում էինք Հնդկաստանից կամ Իրանից շատ փոքր մեր ամբողջ միգրացիոն ֆոնի մեջ բավականին փոքր թիվ եւ հիմա ունենք այս մեծ հոսքերը Սա մի կողմից անակնկալ է մեզ համար, որովհետև երկիրը երբեք չի եղել իմիգրացիոն երկիր։ Իսկ ամբողջ աշխարհում միգրացիոն հոսքերը, միգրացիոն հոսքեր ասելով, ի նկատի ունեն հենց իմիգրացիոն հոսքերը, եւ երկրի օրենսդրությունն էլ հենց կարգավորում է այդ իմիգրացիոն հոսքերը, որպեսզի իրենց աշխատաշուկան կարգավորեն, իրենց աշխատողների շահերն ավելի պաշտպանված լինեն եւ այլն։ Մենք չենք ունեցել նման բան։ Եվ հիմա արդեն ժամանակն է, որ մենք լրջորեն մտածենք այս մասով կարգավորումները անելու, որովհետև մենք տեսնում ենք, որ իրավիճակը այնպես չի, որ վաղը փոխվելու է, բայց այս հոսքերը կարծես թե շարունակում են գալ, գուցե հիմա մի փոքր ավելի դանդաղ, գուցե հետո ավելի մեծանան այս հոսքերը, բայց մենք պետք է պատրաստ լինենք սրանց։ Եվ սրա համար Հայաստանի համար ինքը կարող է լինել եւ դրական, եւ կարող է լինել բացասական, եթե մենք պատրաստ չլինենք այս հոսքերը կառավարելու։ Ինչպես, դա ինչ է նշանակում։ Օրինակ, Ռուսաստանի քաղաքացին կամ Ուկրաինայի քաղաքացին, Բելարուսի քաղաքացին Հայաստան գալիս է եւ ես մի քանի կարուսներից լսել եմ, որ շատ հեշտությամբ անաձեռնելեցի կարգավիճակ են ձեռք բերում կամ այլ կարգավիճակ եւ նրանք այդ խոչընդոտը, որը այլ երկրներում կարող է ունենալ, Հայաստանում չունեն։ Դա մեզ համար լավ է, թե վատ։ Առայժմ որևէ վատ բան չկա։ Եթե այդ ծավալները շատ չեն մեծանա, բայց մենք չգիտենք վաղը կմեծանան, թե չէ։ Եթե մեծանան, ինչ կարող։ Եթե մեծանան, ինքը կարող է իհարկե, որովհետև ցանկացած երկրի առաջին գործը սեփական աշխատաշուկան պաշտպանելն է։ Այսինքն չպետք է լինի այդ արտոնությունը օտարերկրացիների նկատմամբ։ Բելարուսի եւ Ռուսաստանի պարագայում մի փոքր այլ է, որովհետեւ մենք գործ ունենք ԵԱՏՄ անդամ երկրների հետ, որտեղ ԵԱՏՄ տարածքում պետք է առնվազն այդ երկրների քաղաքացիները իրենց իրավունքներով եւ այլն հավասարեցված լինեն անդամ երկրի քաղաքացիների հետ։ Ռուսաստանում ոչ միշտ է, որ այդպես է, բայց ամեն դեպքում ԵԱՏՄ պայմանագրում այդպես է արձանագրված։ Այսինքն կարող է ռիսկեր առաջանալ մեր տեղական շուկայի, աշխատաշուկայում, հա։ Այո, բայց մյուս կողմից լավ է, երբ որ այդ ձեռնարկատերը գալիս են, դա նշանակում է իրենք անում են որոշակի ներդրումներ, իրենք վճարում են հարկեր։